գլխավոր մենամարտը կկայանա Դավիթ Խաչատրյան եւ Իրանի Իսլամական Հանրապետության Անպարտելի Մարզիկ Մորտեզա Քալանթարի մենամարտը։ Ես եկել եմ այստեղ մենամարտելու, որպեսզի նոկաուտի ենթարկեմ Դավիթ Խաչատրյանին եւ վաղը ես ձեզ դա կապացուցեմ։ Մորտեզա Քալանթարի, Իրան Ha ha ha!
հրճի խնամատը ավարտված է եւ այս հնարավորում նոկաուտով հաղթող ճանաչվեց Հայաստանի Հանրապետություն Դավիթ Խաչատրյան Երկրի քաղաքները հանձնելու համար սիրո բնավորում ենք մի ազգային ժողովի պատգամավոր Բալե Էթիացյան Երկրի պրոֆեսիոնալ ֆայդի ֆեդերացիայի նախագահ Հայկ Լուկասյան Հարգելի պարոն Հուկասյան, հարգելի ներկաներ, կարծում եմ այս երեկոն Եվս մեկ անգամ Արփայն Թիկ Պրոֆեսիոնալ Ֆեդերացիայի կողմից ամենաստացված ծառում եւ շարունակ նման ծրագրեր կազմակերպելով եւ քարոզելով Հայաստանի Հանրապետությունում ձեռնամարտը, շահնամարտը, ողջապելակերպը այսօր արդեն տեսնում ենք, որ Արփայն Թիկ Ֆեդերացիայի մարզիկները տարածաշրջան իրոք լավագույնն են Եթե Դավիթ Խաչատրյանը կրկին անգամ ուսել տարածաշրջանում նրան հաղթողը չկա, աշխարհում հաղթողը չկա։ Բայց այնուամենայնիվ մենք ցանկանում ենք, որ ավելի մեծ ռինգերում հանդես գա եւ Հայաստանի Հանրապետություն պատիվ դեպայ։ Շնորհավորում եմ բոլոր հաղթողներին եւ մասնակիցներին։